Բոլոր ռումբերի մայր մականունը կրող GBU-43 մագնիշի ռումբը ըստ ռազմական փորձագետների պայթում է մինչև գետնին հարվածելը։ Աֆղանստանում 5-7 օրը նետված այդ ռումբը պայթել է մեծ ուժգնությամբ։ Մինչ այս ռումբը երբևիցե չէր կիրառվել պատերազմական որևէ գործողության ժամանակ։ Սպիտակ նախոսնակ Շոն Սպայսերն ասել է, թե ռումբը շատ մեծ է, հզոր և թիրախին է հարվածել մեծ ճշգրտությամբ։ Թիրախներ են ընտրվել այն թունելները, որոնք Դաեշի զինյալները կիրառում էին ամերիկյան բանակի խորհրդատուների և Աֆղանստանի զինված ուժերի դեմ հարձակումներ իրականացնելու համար։ Նրա խոսքերով Միացյալ Նահանգները ձեռնարկել է անհրաժեշտ բոլոր միջոցները խուսափելու համար քաղաքացիական զոհերից։ Ռմբակոծման փաստը ողջունել է նաև նախագահ Դոնալդ Թրամփը։ Մենք հպարտ ենք մեր բանակով, իսկ սա մի նոր հաջողություն էր գրանցված բանակի կողմից։ Այն հարցին, թե արդյոք ինքը նախապես թույլատրել էր հարձակումը, նախագահ Թրամփը պատասխանել է. Իմ գործն է լիազորել իմ զինված ուժերին։ Մենք ունենք աշխարհում ամենահզոր բանակը, որը սովորականի պես իրականացրել է իր պարտականությունը։ Այսինքն մենք նրանց տվել ենք լիակատար լիազորություններ։ Ասենք, որ ըստ ԱՄՆ-ի օրենքների ոչ միջուկային զենք կիրառելու համար բանակից չի պահանջվում ստանալ նախագահի հրամանը կամ լիազորությունը։ Սակայն պետ դեպարտամենտի խոսնակը խուսափում է պատասխանել հարցին, թե արդյոք Ամերիկան այս քայլով ինչ-որ ազդանշան էր ուղարկում այլ երկրների։ Ասենք, որ այս ռումբը ունի 9 մետր երկարություն և կշռում է 10 տոննա։ Օդանավից նետվելուց հետո անկում է ապրում պարաշուտով և հավասարակշռությունը պահպանում բացված 4 թևերով։ $16 միլիոն արժողությամբ այս ռումբը թիրախին է հարվածում էլեկտրոնային նշանառության համակարգի միջոցով։ Պայթյունը տարածվում է 1.5 կիլոմետր շարավղով և արձակում հսկայական աղմուկ, որն էլ ունենում է հոգեբանական մեծ ազդեցություն, առաջբերում սարսափ հակառակորդի նկատմամբ, ինչը ամենակարևորն է այս ռումբը կիրառող կողմի համար։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։